բիզնես հետոցաբանները մտնում են YouTube։ Առաջին անգամ եմ լսում, ճիշտ ասած։ Այդեն որոնում եք բիզնես վերլուծություն ներածություն։ Մարդիկ են, ովքեր խոսում են stakeholder-ների հետ, շատ կարևոր դեր են տանում product-ը ճիշտ ուղղությամբ զարգացնելու գործում։ Ու այդ ամենը հասնում է development-ին։ Webb Fontaine-ում բիզնես վերլուծաբանները սովորաբար մարդիկ են, ովքեր միշտ լիքը գործ են անում, ինչ որ միտինգներ են անում, BA-ս տեսնում, մոտակայքում շատ շուտով եւս մի 5 BA-ի կհայտնվի։ Այդ ինձ թվում է նման այն միֆին, որ աղջիկները մենակ զուգարան չեն գնում։ Եթե բիզնես վերլուծաբանները չլինեն, կարող է PM-ները նեղվեն։ Շատ տխուր կլինի, ես շոկոլադ այդքան չեմ ուտում։ Կխնայենք սուրճը։ Խնդիր կունենանք մեր բիզնես նոլեջի հետ կապված։ Մենք շատ ազատ միտինգ ռումեր կունենանք։ Ինչ միֆ։ Անվնաս ու ոչ վախենալու մարդ։ Հին Հռոմում BA-ներից մի քանիսը կարողացել են 3 գլխանի օծի սատկացնել։ Չէ, իրենք շատ լավն են, բարի են, այդ ուրախ թիմը։ Դրա մասին նույնիսկ կինո են նկարը, գիրք կա 3 հատորանոց։ Մեր BA-ների թիմը ամբողջովին աղջիկներ են եւ մի հոգի տղա վախենալու ասել։ BA-ները այն մարդիկ են, ովքեր որ ուսումնասիրում են ծրագրի լոգիկը, կապում են հաճախորդին ծրագրավորողների հետ։ Webb Fontaine-ում BA-ները հաղորդակցում են անթիվ անդամ անհամար stakeholder-ների հետ internal եւ external դոկումենտացիայի հղկումը եւ ծրագրավորողին ամենապարզ լեզվով գրել, բացատրելը, գրել, ջնջել, գրել, ջնջել, դժվար։ Պետական սեկտորը մի քիչ ավելի բարդ է աշխատել ու շատ ավելի խիստ բաժներ կարող ալինել։ Եթե միամիտ BA-ները աշխատեն, տխուր կլինի։ Որոշ process-ներ շատ ավելի պակաս էֆեկտիվ կընթանան։ Ու չենք հասկանա, թե բիզնեսը ինչ էլ ուզում մեզնից ու ինչ կարող ենք ինչ լուծումներ կարող ենք տալ։ Երևի ամենաchallenging-ը հենց հաղորդակցության հետ կապված ամեն ինչ։ Կարողանալ ճիշտ ինֆորմացիա հավաքել եւ ամենահետաքրքիրն է։ BA-ները վախենալու են, հա, մեկ-մեկ։ Չէ, BA-ները հետ վախենալու չեն, մենք ուրախ լավ մարդիկ ենք։ Չեմ կարծում, դեռ լավ չեն ճանաչում։ Չենք մոռանում լայքել ու սուբսկրայբ անել։